Սեպտեմբերի 27-ին Արցախում տեղի ունեցած պատերազմից եւ Նոեմբերի 9-ի Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների երկայակողմ հայտարարությունից հետո փոփոխություններ եղան նաեւ Ազգային ժողովի Իմքայլի խմբակցության կազմում։ Եղան աջակց համավորներ, որոնք հրաժարվեցին մանդատից, նաեւ աջակց համավորներ, որոնք պարզապես դուրս եկան խմբակցությունից՝ պահպանելով սակայն մանդատը։ Առաջինը խմբակցությունից դուրս գալու մասին հայտարարեց Վարդան Աթաբեկյանը, ում հայրը Արցախյան առաջին պատերազմի մասնակիցներից է, ապա այդ մասին հայտարարեցին Ո՞քի մարզից վարկանիշային աջակմամոր Թագուի Թովմասյանը եւ համամասնական կարխով ընտրված Գոր Գևորքյանը։ Իսկ ովքեր են հրաժարվել աջակմամորական մանդատներից եւ ովքեր են փոխարինել նրանց։ Առաջինը իր մանդատից հրաժարվեց աջակմամոր գայանե Աբราհամյանը, որը այդ պես էլ ցանկանում վարվել, դեռ պատերազմից առաջ, սակայն սեպտեմբերի 27-ից հետո որոշեց մնալ իր թիմի հետ։ Գերգարքունիքի մարտից ընտրված աջակամավոր Վարազդատ Կարապետյանը մանդատից հրաժարվեց նոեմբերի 25-ին։ Նրան փոխարինել է Գեղարքունիքի փոխմարտ պետ Նարե Գրիգորյանը։ Պատգամավոր Երջանին Հակոբյանը իր պատգամավորական մանդատից հրաժարվեց Պետական եկամուտների կոմիտեում աշխտոն զբաղեցնելու համար։ Արգիշտի Մեխակյանը եւս նշանակվել է Արմավիրի փոխմարտպետ։ Իսկ հավելակ պատգամավոր Արամ Խաչատրյանը հրաժարվեց իր մանդատից եւ կառավարության որոշմամբ նշանակվեց Լոռու մարզպետ։ Իսկ հասյունիքի մարզից ընտրված պատգամավոր Տիգրան Կարապետյանը հրաժարվել իր պատգամավորական մանդատից խոսกողելով ցունեցիներին եւ որպես պատճրաբանություն բերելով ստեղծված իրավիճակը։